Մեր արդեն ցավոք սրտի ավանդական դարձած հարցերից ձեր կարծիքով այսօր Հայաստանում կան արդյոք քաղբանտարկյալներ։ 61.3%-ը նշել է, որ այո, կան, անցած ցուցանիշը 62%-ն էր, գրեթե բան չի փոխվել։ 23%-ը ասում է, որ ոչ, չկա, եւ 15.7%-ը դժվարանում է պատասխանել այս հարցին։ Եւ այդ 61%-ին մենք խնդրում ենք ասել, եթե ասում եք, որ կան քաղբանտարկյալներ, ովքեր են նրանք։ Նրանցից 64.9%, այսինքն 61%-ի 64%-ը ասել է, որ Սամվել Կարապետյանն է, 36.2%-ը նշել է, որ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանն է, Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը նշել է 33%-ը, Վարդան Ղուկասյան Գյումրիի Վարդան Ղուկասյանն է, շեշտենք, որ հասկանաք, հա, 19.4%-ն է, Նարեկ Սամսոնյան 4.7%, Լիդա Մանթաշյան 4.7%, խնդրում եմ վերադառնաք եւ հիշեք ժամանակահատվածը հետազոտության, այն ժամանակ կարծեմ դեռ այդ ազատումը չէր տեղի ունեցել։ Վազգեն Սաղաթելյան նշել են 3.2%, Դավիթ Համբարձումյանը 2.9% եւ դեռ 1.4%-ը նշում է Արմեն Աշոտյան։ Ну, այստեղ հետաքրքիր բան է, որտեղ ըստ երևույթի պարոն Աշոտյանը ազատության մեջ է, բայց եթե չեմ սխալվում, ոտքին այդ միջև դա կարծեմ տնային կալանք էր, հա, հետո հիմա այդ բրասլետի առկայությունը կա, ինչևիցե 1.4% նշել է, որ Արմեն Աշոտյանը դեռ քաղբանտարկյալ է։